Ընտրական միջավայրի զարգացման նպատակովը ՀՀ-ն և ուսուցման կենտրոնը հայտարարում են կամեցողների ընդունելություն ընտրական կառավարչի դասընթացներում։ Ուսումնական ծրագրի շրջանակներում մասնակիցները ձեռք բերեն գիտելիքներ քվեարկության օրվա ընթացակարգերի և ընտրատեղամասային հանձնաժողովի գործունեության վերաբերյալ։ Ուսուցանումը կիրականացվի ողջ Վրաստանի մասշտաբով Թբիլիսի, Կախեթի, Քվեմոքարտլի, Շիդաքարտլի, Սխեթամթիանեթի, Սամսխեջավախեթի, Իմերեթի, Ռաջալեչխումի Քվեմոսվանեթի, Սամեգրելոզեմոսվանեթի, Գուրիայի և Աջարիայի մունիցիպալիտետներում։ Մասնակցության համար ապրիլի 10-ից ներառյալ ապրիլի 20-ը, բացի շաբաթ և կիրակի օրերից, դիմեք համապատասխան շրջանային ընտրական հանձնաժողովներին կամ զանգահարեք մեզ 251 0051 ԿՀՀ ավելի մոտ։